Ո՞րն է մեր երեխեն։ Ձեռ ես առնում։ Ո՞րն է մեր երեխեն։ Հենա։ Ինչը հենալը չի փոխվե, չի մտե դաշտը։ Մենք քանի երեխա ունենք։ Մեկ։ Մտածեցի՞ր։ Դե ես ինչ անեմ, ինձ ոչ մի բան չեք հարցնում, ինչ ուզում ոնց ուզում անում եք, դրա համար էլ ոչ մի բանից խաբար չեմ։ Իհարկե ինչ ուզում ոնց ուզում պետք է անենք, էս ինչ թազա բաներ էր։ Որտեղ է պարապում մեր երեխեն։ Հայրենիք ֆուտբոլային ակումբում։ Որ մասնաճյուղում։ Եվրոպական համալսարանի, Դավթաշենի։ Այդտեղ հուշում կա, հենց հիմա աշտարակում ենք, աշտարակից տեղ է երեխեն։ Ցույց տուր երեխուն, ցույց տուր հենց հիմա։ Հեչ, աս, եկել եմ երեխու խաղը նայեմ։ Ես ու մի հատ անծանոթ տղամարդ մեր ընտանիքին։ Հասկացի, ընդունելություն կա, գիտես, չէ, 6-ից 13 տարեկանների համար։ Հա, հենց հիմա կարաս գրանցես երեխուն։ Վերջին ստուգիչ հարցը, քանի տարեկան երեխեն է։ Դե մի քիչ հեշտ հարցեր տուր էլի։ Ինչ, անունը հարցնեմ։ Ով ա ունեցել երեխուն, էդի հարցնեմ, գոնե հիշում ես, ես էի, դու չէիր։